Բարեթես իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանին։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Պողոսյան, մեր հարցազրույցը համընկավ նոր դեպքերի հետ, հա, Հայաստանում այսօր հայտնի դարձավ, որ հարցակում է եղել ժողովուրդ օրաթերթի վրա։ Սա առաջին դեպքը չէ վերջին շրջանում, արդեն երրորդ լրատվամիջոցի շուրջ է, հա, ահմուկ ստեղծում։ Ինչպես եք վերաբերում այս երևույթին եւ բնականաբար շատ բացասական եմ վերաբերվում, ինչպես բոլոր դեպքերի բարագայում իմ կարծիքս արտահայտել եմ, այսօր էլ նաեւ իմ ներողությունս հերթական անգամ խնդրել եմ եւ ժողովուրդ օրաթերթի թիմից եւ հատկապես Թակոյի Թոմասյանից իր կարգավիճակում, հա, բոլորս գիտենք, որ ինքը պատրաստում է բալիկ ունենալ, պատկերացնում եմ ինչ ապրումներ է հիմա, իմ ողջունի խոսքերը եւ ուժի ու եռանդ մաղթանքի խոսքերն եմ իրենց փոխանցում, ընդհանրապես չի կարելի որևէ ԶԼՄ-ի հանդեպ այդպիսի վերաբերմունք ունենալ։ Ուսում եմ կհիշեք, դեռ պատգամավորական ժամանակներս մի հատ ելույթ էի ունեցել, որ չի կարելի հարձակվել լրագրողներին կամ մամուլի վրա, դա էլ գալիս էր նրանից, որ դառել է էթիկայի հանձնաժողովում, երրորդ անգամ քննելու լրագրողների հանդեպ արձակումների հարցը, ուրախ եմ, որ նաև այն պատկանունից մեկն է, որ 5 անգամ էթիկայի հանձնաժողովը երբևէ եզրակացություն է հայտնել էթիկայի խախտման մեջ, դրանից 4-ը հեղինակը ես եմ եղել, եւ այդ ամեն ինչը բերել է նրան, որտեղ ներկայացրել է, որ երբ որ լրագրողի հետ խոսում եք, դուք պատկերացեք հարելու հետ եք խոսում, նրանից հետո տեսնում եք ձեր արտացոլումը, հիմա եթե ձեր արտացոլումը դուր չի գալիս ձեզ, խնդիրը ձեր մեջ մանեկեք, ոչ թե լրագրողների կամ ոչ թե մամուլի մեջ, դու ինչպես քաղաքական գործիչ պարտավոր ես ավելի լավը լինես, եւ ցանկացած մեկը, որ գնացել է այս գործողության մեջ, ավելի շատ հենց իր արտացոլումն է արել, հա, ոչ թե ժողովրդին է վնասել, ոչ թե լրագրողներին է վնասել, հենց ինքը իրանը առաջի վնասը հասցրել նրանով, որ նա տեղ, որ մենք բոլորս երազում ենք ապրել ժողովրդավար, հզոր, ազատ Հայաստանում, վստահություն ունենանք, պարտանենք, որ մեր երկիրը այս տեսակին է, ինչ որ ձևով կարող ներկայացնենք, ինքներս մեզ վնասենք հասցնում, եւ սա դեպի դրական որևէ տեղ չի տանելու, որտեղ մեկ տարվա մեջ սա արդեն երկրորդ դեպքն է առնվազն, որ գնում են լրատվականի հենց տարածքին են բանանում, հա, անհատապես լրագրողների հանդեպ չխոսենք, այլ հենց տարածքին են անդրադառնում, ինձ թվում է ստեղ ավելի ապագայում երևի խնդիրներ պետք է լինի, նաև ինչ ինստիտուցիոնալ մեխանիզմերով ապահովելու ավելի բարձր անվտանգությունը։ Պարոն Պողոսյան, չեք կարծում, որ հենց հետևանքը սա էր, հա, որ հայելի ակումբի դեմ հարցակման ժամանակ ըստ էության անպատիժ մնացին այդ մարդիկ, ավելին նրանք հիմա ակցիաներ են իրականացնում, օրինակ գլխավոր դատախազի դեմ եւ այլն, այսքան այս անպատժելիության ինստիտուտը։ Այստեղ գլխավորը նա չի, թե ով ինչ գնահատական կտա, այլ հետեւելն է, մենք պարզապես պետք է պատկերացնենք, հա, ցանկացած մարդ իր մտածելակերպով, դաստիարակությամբ, չգիտեմ, աշխարհանկալմամբ, սովորածով, իմացածով մտածելակերպ է ձևավորում, գործողություն է անում, գործողությունը ստանում է արդյունք։ Եթե երբևէ դու այդ արդյունքից հետո չփորձես վերադառնաս, ասես, արդյոք ինձ արդյունքս գողացրել է, մի հատ գնահատեմ, տեսնեմ, եւ եթե այն չի, ինչ որ քեզ ավելի գողանակության կբերի, չես փոխում մտածելակերպդ, հաջորդ գործողությունը նույնն է լինելու, մենք ընկնում ենք ցիկլի մեջ։ Հա, եթե մենք նայենք, արդյոք այն ինք գործողությունները, ինչ որ տեղի ունեցավ հայելի ակումբից հետո, գողանակություններ առաջացրել, եւ ասենք բավարարվել ենք, այսքանը արել ենք, շատ լավ է, հա, ինքնա եղել նաև այն կաթիլներից մեկը, որը ձևավորել է նոր գործողություններ, այդ գործողությունը ինչա տվել ժողովրդի հանդեպ նաև բան, հա, այնպես որ կապը բնականաբար լինելու էր, որտեվ եթե խիստ պատժված ունեին, միգուցե շատ մարդիկ կմտածեին, այլ ոչ թե շատ մարդիկ, այս նույն մարդիկ միգուցե կմտածեին, թե իրենց արած գործողությունների հետևանքը ինչ անելու եւ իրենք ոնց են պատժվելու, բնականաբար ազդեցությունը կա, մյուս պարագայում խնդիր կա, եթե օրենքը ասել է այսքաննա պատժելու կամ չգիտեմ մեղադրելու խնդիրը,
Ուրեմն ամեն ինչ եթե ավել է օրենքով օրենքների շրջանակում, պետք է ընդունենք, որ այստեղ միգուցե խնդիրը օրենքի մեջ է, որ պետք է ավելի խստացնենք, որ հաջորդ անգամ նմանատիպ երևույթի կրկնողությունը չլինի։ Չէ՞ որ ինչի՞ ձեր գալիս առաջ, որ ասենք, չգիտեմ, ծեծելու համար այսքանը, սպանելու համար այսպես է, մյուս բանի համար պետք է ուրեմն այստեղ խնդիր դառնա, որտեղ մենք հասկանանք, որ եթե նույն ձևով են թեկուզ բացահայտ են, օրինակը արդեն ունեն, անհնարին է լինելու և ճիշտ չի լինելու այլ ձևով այս մարդկանց հանդեպ վերաբերմունքը ցուցաբերել, ինչը կարող է նպաստի վաղը մյուս օրը ուրիշին անել։ Այստեղ պետք է երևի ինձ թվում է ավելի լուրջ մտածենք համակարգային այդ ճիշտ փոփոխության վրա, որ նմանատիպ երևույթներ թույլ չտա։ Մինչև երբ է բոլորի փոխարեն ներողություն խնդրելու Թևան Պողոսյան, երբ պիտի բոլորը ստանձնեն իրենց սա գոնե ոլորտների պատասխանատվությունը։ Գիտեք ոնց է, դա երևի մարդու տեսակից ու խնդրից է, շատերը զարմանում են, շատերը նեղանում են, մարդիկ կան, որոնք հեգնում են նույնպես, բայց դա ընդհանրապես այդ դաստիարակությունն է, որը ես ունեմ ու ես հասկանում եմ, երբ որ կողքինի ցավը պատճառում, դա նաև իմ ցավն է։ Ես չէ որ իմ ամեն անգամ իմ խոսքի մեջ ասում եմ, որ մենք պետք է միասնականանանք։ Այդ միասնականության մի ընկալումն էլ գալիս է նրանից, երբ որ մենք ոնց ազգ կարողանում ենք իրար ցավ կիսել, ցավը տանեմ բարակապակցությունը սիրում ենք օգտագործել, բայց երբ որ գալիս է այդ իրական զգայարանի խնդիրը կամ գործողությունը միասնականանելու, ոնց որ թե այդքան էլ չենք անում եւ մեկ-մեկ նույնիսկ ձևականի նման է դառնում։ Դրա համար ես չեմ ալարելու եւ միշտ էլ պատրաստ եմ լինելու, որովհետեւ ցանկացած կողքի հայի ցավը իմ համար ոնց ցավը անկալվում, եւ դա պետք չի միայն Հայաստանի Հանրապետությունում տարածվել կամ Արցախի Հանրապետությունում կամ միայն միասնական Հայաստան, եթե այսպես ասենք, այլ նաեւ Սփյուռքում մեր ապրողներին։ Եթե մենք ցանկանում ենք իսկապես, երբ որ մեզ ասեն հայ ազգ եւ ընկալեն, որ ամբողջ 10-12 միլիոնն է, ուրեմն մեր վարքագծները այդպես պետք է լինի։ Եթե նույնիսկ հիմա մենք հայ հանդեպ, չգիտեմ, Ֆրանսիայում, Ավստրալիայում, Արգենտինայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում որևէ մի գործողություն ազդում է եւ մենք այդ մարդու ցավը մեր սեփականը չենք վերցնում, մենք նաեւ չենք նպաստում այդ միասնականության ձևավորմանը եւ այդ միասնական հայկական ներուժի ձևավորման խնդրին։ Շատ ժամանակ դա ոչ միայն խոսքով է, այլ նաև գործողություններով, իսկ զբանը, որոնք կնպաստեն ձևավորել այն ինստիտուտները, որոնց գործողությունները ավելի հզոր ձևով կապացեն։ Եթե օրինակ հիմա մենք որևէ մի դեպք տեղի ունենա որևէ մի երկրում եւ մենք պատրաստ չլինենք եւ չձևավորենք այն ինստիտուտները, թե ինչպես գնա կօգնենք այդ մարդկանց, բնականաբար օրինակ գնալով Սիրիա, մենք իշխոր ձևով նաև նպաստում ենք այնտեղի հայության օգնելու խնդիրներին, չէ՞։ Դա քայլերից մեկն է, սա իշխոր չափով մեր մասին դրական բան է ասում, բայց դեպքեր են լինում, որտեղ զարգացած երկրներում մեկ-մեկ պետք է օժանդակել իրավական դաշտում, մեկ-մեկ մասնագիտական դաշտում, մեկ-մեկ հոգատարության խնդիրը պետք է անպայման չի, որ ինչ-որ վատ դեպք լինի, հա, օրինակ հիմա խոսում են կամավոր գնալու Արյան հանձնելու, ասենք, ես վեր եմ, կացե գնացել եմ, բայց դա առաջ անգամ չեմ արել, 93-ին էլ եմ Արցախում արել, 94-ին էլ եմ արել, ինչ-որ սովորություն չասեմ, դա այն ժամանակ Facebook չկար, ոչ էլ չգիտեմ, բայց հիմա առնվազն պետք է այս տեսակի կոչերից հետո մենք տեսնենք իսկապես մեծ շարքերի խնդիրներ, ուրախ եմ, որ ինչ-որ չափով սոցկայքերը կամ սոցցանցերը օգնում են շատ ժամանակ համախմբվել որևէ մի հատ խնդրի շուրջ, բայց իսկ մենք ուծ ավելի երկար մտածենք եւ ոչ թե միայն խնդիր լինելուց համախմբված ենք, այլ միշտ այդպեսին լինենք, որ նույնիսկ խնդիրը չառաջանա։ Պարոն Պողոսյան, այսպիսի խոսք ժողովուրդը ակնկալում է առաջին հերթին առաջին դեմքերից, հա, որ որևէ երևույթի վերաբերյալ կոչով հանդես կգան միասնականության, դատապարտող հայտարարություններով հանդես կգան, ինչու են հապաղում այս հարցում մեր առաջին դեմքերը, ինչու են կաշկանդված, հա, օրինակ նույն հանրապետության նախագահը երևի ամենաշատ քննադատությունը հնչում է իր հասցեին դրա համար, որ ինչու ամենասուր հարցերի վերաբերյալ լռություն է պահպանում։ Նայեք, առաջինը պետք է հասկանանք ինստիտուտի փոփոխությունը, երբ որ ասում են, հա, եւ նրանից բացի քանի անգամ նաեւ այդ համակոչերով դիմել նախագահան միասնականության, ոնց ցանկացած ժամանակ, երբ որ ինքը կոչով դիմում է, այնտեղ կա այդ միասնականության, իրար հանդեպ հոգատարության,
համաշխարհային ընկալման մեջ է, մեկ անգամ չի ասել, ճիշտ է, մենք փոքր երկիր ենք, բայց գլոբալ կամ համաշխարհային ազգ ենք, որտեղ տարբեր տեղերում կա, եւ դա այդ մեսիջը ոչ միայն արտաքին երկրների համար է, որ երբ որ Հայաստան եք ասում, ընկալեք, որ դա նաեւ 10 միլիոն հայացուն է, եւ նույնիսկ ձեր սեփական քաղաքացիների մի մասնիկ կարող է լինել, բայց դա նաեւ մեզ է վերաբերվում, այնպես որ կոչերի խնդիրները շատ ժամանակ միշտ եղել են, հարցնա թե արդյոք կարիք կա դրանց ավելի մանրամասնել, եւ որտեղ ամեն օր նույն բանը ասել, այդ խոսքը մաշում է։ Երևի այստեղ խնդիր պետք է դնենք, թե ինչ մշակույթով մենք պետք է այդ ռազմավարական հաղորդակցման խնդիրը տանենք, որտեղ եթե նայենք, ամեն մեկը կարող է վաղաչեմ սորը ասի, օրինակ նայեք, տեսեք, լավ չեք բանալևորին բանալը, մի հատ նայեք, մի քանի տարի առաջ ասել եմ։ Մի անգամ ասելով չէ, դու վարկագ այնքան պետք է ասենք, որ վարկագիծը սկսի փոխվելը, գիտակցելը, բայց դրա ամրապնդումը գործողությամբ է լինելու։ Եվ այստեղ էս ամեն ինչը պետք է համակարգված նաև, ինձ թվում է ժամանակի ընթացքում նաև այդ անկալումը պետք է գա, որ ամեն օր միգուցե վասխելն էլ է սխալ լինում, երբ որ խոսքը մաշվում է, բայց ամեն դեպքի կամ ժամանակի ու ճիշտ առիթի ժամանակ պետք է այդ կոչերը հնչեն, եւ ես ուրախ եմ, որ Արմեն Սարգսյանը, երբ որ առիթները լինում է, միշտ էլ այդ իր կոչերի մեջ անպայման մեկ նախադասություն դրա մասին է, օրինակ եթե նայենք նույն վերջի անգամ դեկտեմբերի 10-ին Արցախի Հանրապետության հանրաքվեի տարեդարձի հետ կապված նույն ձևով այդ կոչերը այնտեղ էին միասնականությանը գլոբալ տարին ավարտվում է եւ ժամանակն է հա նաեւ ամփոփել պետական ինստիտուտների աշխատանքները եւ այլն եւ այլն։ Սկսենք նախագահի ինստիտուտից, ամենաշատը նույնիսկ կատակում էին հա մարդիկ, որ նախագահը պաշտոնական այցով ժամանել է Հայաստան, որտեղ հայտնի են Արմեն Սարգսյանի բազմաթիվ շրջագայությունները, այսքան այդ պաշտոնական այցերով եւ այլն եւ այլն։ Ինչ արդյունքներ ունենք այսօր, որոնց մասին կարող ենք խոսել բարձր նախագահական մասին։ Այո, այո։ Առնվազն այս այցերը բոլորը ունեն արդյունքներ, հա, եւ բոլորս կարող ենք տեսնել, որ վերջի երկու այցերից դեպի միջին արևելք ոչ միայն Հայաստանն է սկսվել, միջին արևելքի տարբեր երկրներում անցալ, որ մասնակցում է, երբ որ քո երկրի նախագահին հրավիրում են այդ տեսակի միջազգային ֆորումներ, ինչպիսին է Դոհայի ֆորումը կամ Աբու Դաբի տնտեսական ֆորումներին, եւ այնտեղ բախում բացման խոսք ասելու նշանակում հարգանքը ու պատիվը գիտակցում, ասում է, այն բացի ստորագրվեց մեկ պայմանագիր, որ ապագայում եթե ամեն ինչ լավ լինի, հաջորդ տարի մենք ունենանք շատ մեծ արևային կայան, որը նույնիսկ իր համազորությամբ հավասար է լինելու ատոմակայանի արտադրանքին, այն էլ եթե այդպես նայենք, ինչ որ չափով բնական ռեսուրսների կարիքի օգտագործում չլինելու, հա, ոչ ջրի, ոչ ուրիշ բաների արևն է լինելու, եթե ճիշտ ձևով դա իրականացվի, որը արդեն նախագահի կանի դաշտում չի գտնվում, հա, ինքը դուռը բացել է, որի հնարավորությունից պետք է այդ տեսակի դռներ շատ են բացվել։ Էլ չասեմ, որ նաև միջազգային մակարդակի վրա ամենամեծ ժողովներից մեկը, որը մտկերի գագաթնա ժողովներ նմանատիպ ինստիտուտների շարունակություն, շատ ժամանակ դուք տեսնում եք, որ տարբեր մեծ մարդիկ, որոնք Հայաստանի տեղը նույնիսկ չեն իմանում, շատ ժամանակ գալիս են այստեղ այցելում են, եւ բնականաբար հենց առաջի օրը չի ամեն ինչ որոշվելու, բայց այդ այցելությունների հիման վրա նախապատրաստվում են ծրագրեր, որոնք ապագայում կտան արդյունքներ։ Իսկ զուտ վարկանիշի առումով, թե կոնկրետ նյութական ինչ որ արդյունքներ, այդ արդյունքները չէ, որ դա է առաջին հասկանում հասկանում եմ, բայց դա էլ գալիս է նրանից, որ պետք է ժողովուրդը նաև հասկանա այսօրվա համանուն կամ փոփոխություններից հետո ո՞րն է դերակատարումը նախագահի ինստիտուտի, եւ եթե դա նաև որ Հայաստանը ներկայացնել, Հայաստանի մասին ներկայացնել, ապա բնականաբար նախագահ պետք է բոլոր հրավերներից հիմա, եթե իրան շատ են հրավիրում, որ մարդիկ փորձում են ասել, կարող է միտե գնացել, որ դե հրավեր չի եղել կամ այս ուրեմն նշանակում այդ հրավերները գալիս են, ինչի այդ հրավերները չօգտագործենք, եթե այդ հնարավորությունը կա։ Այլ ֆունկցիոնալ իմաստով ես հասկանում եմ, որ կա խնդիր դեռ անցնելու են հին նախագահական ինստիտուտի դերակատարումը, հա, ենթագիտակցաբար մարդիկ դեռ պատկերացնում են այդ խնդիրները, օրինակ ժամանակին եղել էր նույնիսկ իրավիճակ, որտեղ ամբողջ ամսվա ընթացքում ստացած նամակների քանակի 99.9%-ը վերահասցեագրվել էր գործադիր կամ օրենսդիր։ Այս խնդիրը պետք է ինչ-որ չափով
ժամանակի ընթացքում ընկալվի նոր դերակատարության եւ իրական խնդրի դիմելու տեղը, մարդկանց մեծամասնության խնդիրների հարցի լուծումը գտնվում է գործադիրում կամ օներդերում, ոչ թե կամ դատականում, եւ նախագահն իրանքում որևէ միջուղի գործնեության մեջ խառնվի։ Դրանք բոլորը 3 իշխանական ճյուղերն են, հա, մեր երկրի, այսպես ասած, ունեն գերենք իշխանություն, որոնք պետք է իրան զսպման եւ բալանսավորման ինստիտուտներով կարողանան հավասարազոր ձևով իրար զսպեն, հավասարացնեն, աշխատեն։ Այստեղ կա հետաքրքիր գործընթաց, բայց այս ամբողջի մեջ չկա նախագահականի դերակատարման։ Պարոն Պողոսյան, մի կողմից խոսում ենք, որ նախագահական ինստիտուտը սահմանափակված է իր լիազորություններով եւ այլն եւ այլն, մյուս կողմից պետական բյուջեով 4 միլիոն, եթե չեմ սխալվում, գումար ավել ֆինանսավորվում է տրվում 2020 թվականին։ Պարադոքս չեք տեսնում այստեղ եւ սրա վերաբերյալ եւս քննադատություններ եղան։ Մի բան պետք է մենք ընկալենք, որ 2018 թվականից սկսած Հայաստանը անցել է ծրագրային բյուջետավորման։ Ծրագրային բյուջետավորումը նշանակում է ցանկացած ինստիտուտ պետք է ներկայացնի իր ծրագիրը եւ որ ծրագրերն են կյանքի կոչվելու։ Եվ այդ ծրագրերը թափանցիկ ներկայացվում են ազգային ժողովում նախորոք միջև, հա, բյուջեի քվեարկությունը հաստատումը։ Պարադոքսալ խնդիրը, եթե լինում է, պետք է հանրությունը դիմի հենց այն մարդկանց, ովքեր որ ստանում են այդ հաստատքները եւ ծրագրերի որակական քննարկման դաշտը դա ձևավորվի ազգային ժողով։ Այստեղ ազգային ժողովը, եթե խնդիրներ է տեսել, այն ծրագրերը, որոնց գրվել են եւ նշվել են, հա, ինչի համար են արվելու այս ինստիտուտում այդ ավել գումարների հարցերը, պետք է ի սկզբանե դեղ լինի, բայց բացի դրանից չմոռանանք, որ մենք ունենք նաեւ այդ մշակույթը եւ դա էլ նոր ֆունկցիաներից ավելի շատ կարեւորացված հենց պարլամենտական տեսակի երկրն է, որտեղ ազգային ժողովը վերահսկողն է։ Եվ ազգային ժողովը, ես հույսում եմ, որ երբ որ կգա 2020 թվականի հաշվետվությունը, ի սկզբանե քննարկումա, նախատեսումա, դա կանխատեսումա։ Դու կանխատեսում ես, որ այսինքն ծրագիր են անելու նախնական հաշվարկներով սա ալինը, բայց հետո կյանքի ընթացքում գործողությունները ցույց են տալիս, արել են ծրագրեր, թե ոչ։ Օրինակ, այսօրվա դրությամբ, որ ասում են բյուջեում կա ավելցուկ կապիտալ ծախսերը, այսքան չեն արել, թերակատարումա դառնում, սա էլ ա եղել, կամ սխալ են կանխատեսել 2019 թվականի բյուջեի հաստատումը, կամ կա պրոբլեմներ, որոնք պետք է մանրամասն ուսումնասիրվի գործադիրում, թե ինչի ա եղել, մենք այսքան կապիտալ ծախսեր պետք է անենք, այս երկրի տնտեսությանը նպաստենք, օգտակարություն անենք եւ չեն արվել, եւ սա պատասխանների պահանջատերը պետք է լինի հենց ազգային ժողովը, որը բյուջեն ոնց հաստատում ա, նենց էլ հետո հաշվետվությունը ներկայացնում է եւ վերահսկում է։ Նույնը այս պարագայում ցանկացած ինստիտուտների հանդեպ այս մոտեցումը պետք է լինի, թե այդ ինչն է, որ ավել եք պլանավորել, արդյոք դրա կարիքը կա, որակական հարցումներ անում ես, ստանում ես այն տեղեկատվական պաշարը, որով հետո այդ նույն պաշարի հիմա վրա պետք է պահանջատեր լինես որակական հաշվետվությանը, որ խնդրում եմ ցույց տվեք ինձ արդյունքները, ոնց է գնահատել, ինչ մեխանիզմներն են, եւ այնտեղ վերջո չմոռանանք, որ բյուջեն երկրի ամենագլխավոր օրենքն է, իսկ օրենքը ընդունողները ազգային ժողովն են։ Այնպես որ եթե եղել է այդ հայտերի խնդիրը, որ ասում են ավելացել է, այդ հայտերի խնդրի իսկական ստուգողման խնդիրը այն դաշտում է լինելու, եւ դա վերաբերում է բոլոր ինստիտուտներին։ Նույն դատարանները, երբ որ պահանջ են դնում, միևնույն է դրա ստուգման խնդիրը ազգային ժողովում, որտեղ դա իրենց դաշտն է, ի սկզբանե հաստատել, չհաստատել, տրամադրել, չտրամադրել, կամ նույնը գործադիրից, հա, տարբեր նախարարությունների բյուջեները մեծացել են, դրանց որակական խնդիրները արդյոք ինչի էք ավելացել, դա շնոր ծրագրեր են, իմացանք, հասկացանք, հաջորդ տարի դեք կգաք, մի հատ կտեսնենք հենց ոնց է իրականացրել։ Եվ այդ վերահսկողությունը պարտադիր չի անպայման 1 տարի սպասել, հաշվետվությունը վերջնական գա։ Ազգային ժողովը կարա ցանկացած օրվա ընթացքում նախաձեռնի այդ վերահսկողական ինչ-որ հարցումը եւ ասի, արդեն պետք է այսքան ծրագրերը արած ունենք, մի հատ նախնական եկեք տեսնենք որտեղ է լսումների մեխանիզմներով, այդ օրենից դրական մոնիտորինգի ինստիտուտներով, հանձնաժողովում քննարկումների խնդիրներով, քննիչ հանձնաժողովների, բոլորը այնտեղ են։ Դա էլ է մշակույթ, որ մենք հասկանանք, որ ինստիտուտներով պետք է ճիշտ ձևով աշխատանք, որ ինստիտուտի առջև ինչ խնդիր է դրված լուծելու համար, որ չլինենք, որտեղ մենք լիակատար մի համակարգից անցում ենք կատարել ուրիշին, բայց ապրում ենք դեռ մեր ստերեոտիպներով կամ ենթագիտակցաբար, թե ոնց էր նախկինում տեղի ունենում, որ այս նախկինից մենք ձերբազատվենք ու կարողանանք դեպի ապագա նայենք։
Ես նոր մշակույթի ինստիտուտները պետք է քիչ-քիչ կիրառենք, որ նաև հասկանանք, հա, միգուցե պիլոտային ձևով, հետո արդեն կդառնա մշակույթը ի նման ամեն անգամ ճիշտ կատարվելու եւ դրանով առաջ գնալ։ Ազգային ժողովը ընդունում է վիճահարույց օրենքներ եւ գնդակը գլորում նախագահականի դաշտ։ Նախագահին մնում է կամ վավերացնել կամ այդտեղ կամ մեծագույն խնդիր։ Շարունակեմ, հա, հարցս սրա վերաբերյալ էլ, հա, հիմա էլի շատ սուր դրված է, թե սահմանադրական դատարանի դատավորներին օրինական կաշառք, այսպես ասած, հրամցնելու օրինագիծը նախագահը կստորագրի, թե չի ստորագրի եւ դրանից է կախված նա կդառնա իշխանության հանցակիցը, թե այն։ Այդ դա քաղաքական մեկնաբանություն է, իսկ նախագահական ինստիտուտը քաղաքական դաշտի մեջ։ Ինչպես պիտի վարվի նախագահը, որ զերծ մնա այդ քաղաքական հասկանում եմ, թե քաղաքական դաշտում ինչի են այդ տեսակի խնդիրները, շատ հանգիստ եմ վերաբերվում, որովհետև բնականաբար եղել եմ այդ քաղաքական գոշիկների մեջ եւ շատ լավ պատկերացնում եմ, որ այս կոմի կամ այն կոմի խնդիրները ոնց են գնալու։ Շատ ուրախ կլինեի, որ մեր մոտ այլ մշակույթներ եւ օրինակ ասենք նույն ազգային ժողովի քննարկումների ժամանակ բոլոր արտախորհրդանական կամ մի քանի լսումները անցած լինեին այս տեսակի նախագծերը, որտեղ լինում են, բայց դե մենք մեր իրականությունից պետք է ելնենք։ Հիմա նայեք, տեսեք, ասենք ցանկացած օրենքի պարագայում ինչ մենք կարող ենք անել կամ չանել, հա։ Եթե օրենքը գալիս է, քննարկվել է, դրական անձեր, բացասական անձեր կարևոր չի, բայց օրենքը ազգային ժողովի դեֆոգրացիա բոլորի օրենքն է, ազգային ժողովից եկած երևույթն է, ոնց է քվեարկել դա հələ մի կոմենտենում, անցել է, պահանջել են այսքան ձայն, անցել է, օրենքը համարվում է ընդունված եւ գալիս է վավերացում։ Երբ որ գալիս է նախագահականում, կա 3 հնարավորություն ընդհանրապես այդ փաստաթղթի հետ վերաբերվելու։ Ստորագրել եւ դրանից հետո ինքը կդառնա օրենք, ուղարկել սահմանադրական դատարան ստուգելու սահմանադրությունը, եւ ընդհանրապես ոչ մի գործողություն չանել։ Այս պարագայում ինչ հետևանք է լինում, երբ որ որևէ բան չեն անում կամ չեն ստորագրում, 21 օր անցնելուց հետո 5 օրյա ժամանակում, եթե ազգային ժողովի նախագահն ստորագրում օրենքը եւ հրապարակում օրենքը համարվում անդունված, դասորը նույնիսկ պարզապես զերծ է մնում իր ստորագրությունից եւ մաս կազմելուց հա դեռ։ Հիմա նայեք, տեսնենք այս մի գործիքակազմի խնդիրը որտեղ ես պատկերացնում, որ տեսնեմ, հա, նախկին համակարգում երբ որ գնում էր նախագահին ստորագրելու, նախագահ նույնիսկ կարար ստորագրել հետ վերադարձներ ազգային իր առաջարկներով, որ մեկ անգամ ավել նայեք այս մասերում այս խնդիրները մենք տեսնում ենք, այստեղ մի հատ մշակեք, ազգային ժողովը կարար մշակեր, նայեր, տեսներ, փոխեր, բանաները նորից ուղարկեր, հա, եւ չգիտեմ, դա շատ ժամանակ ասում են վետո է դնում, բայց վետո չի դնելու, այ նույնիսկ երկու ինստիտուտների միջև երկխոսության իմաստով կարող էր օրենք ավելի բարելավել, քանի որ դրա կարիքը կա կամ նոր տեղեկություններ են հայտնվել հիմա։ Այս պարագայում, երբ որ ճարվի, քաղաքական մեկնաբանությունը գալիս է, որ անգործություն է ձևավորել։ Որտեղ օրենքը ստորագրելուց առաջ մենք հələ չենք ունեցել այդ մշակույթի հայտարարություն անենք, ինչի՞ չեմ ոչ մի գործողություն անում։ Միգուցե դա էլ է պետք կիրառել, ես վստահ չեմ, հա, որտեղ մենք ասում ենք այս նորմալ նոր մոտեցումներ պետք է ձևավորել, լավ կլինի թե չէ, բայց ոնց իրա հետևան կարող եմ հասկանալ, որ կարող են շատ ու շատ քաղաքական ուժեր նայցտել ասեն անգործունեությունը ծավալել նախագահանը, ինչա նշանակում եւ այլն։ Ուղարկել սահմանադրական դատարանը ստուգել սահմանադրությունը։ Սահմանադրական դատարանը պետք է ստուգի ըստ մեր սահմանադրությունը։ Երբ որ գալիս է տեքստում որևէ մի խնդիր, որը սահմանադրության հետ է կապ, դու պետք է ուղարկելուց իսկապես իրավաբանորեն շատ ճիշտ գրիթ ձևով նշես, որտեղ է խախտումը, ինչի հետ չի, ինչի հետա որ առնչվում է այս խնդիրը, որ սահմանական դատարան համարի իրականում այս խնդիրը աԵղել ինձ ուղարկել եք։ Գաղափարը, երբ որ ասում են օրինակ քաղաքական ճգնաժամի մեջ առնում, նախագահն նույնիսկ կարող է օգտագործել այդ խնդիրը, որ կան կասկածներ, որովհետև շատ բախում են իր վիճակը մեր հանրության մեջ ձևավորված, ոնց օրինակ մի անգամ օկտեմբերի 2-ին աԵղել, եւ ամենահետաքրքիր այն էր, որ տեղեր ունենում բանակցություններ, արդեն բանակցում էին բոլոր կողմերը իրար հետ, բանակցությունների մեջ ինչի խառնվել, երբ որ իշխանության տարբեր ճյուղեր իրար հետ բանակցում են, ու այդեն քաղաքական այդ բանակցությունների հիմա վրա որոշեցին, որ գնում են առաջ։ Հիմա այս մի տարբերակը, բայց երբ որ չկա այդ բանակցային գործընթաց եւ չկա խնդիրները, իր ուղարկած թուղթը երկու ձևով է քաղաքական մեկնաբանության դաշտի մեջ կարողա լինել
միած ցուստը որտեղ այստեղ խախտվել համանալությունը, որտեղ որ մի կետինա տեքստը չի համ պատասխանում։ Եվ մենք ունենք այսօրվա դուսամ իրավիճակ, որտեղ տեքստը չունենալով որևէ պրոբլեմ խախտումների կիրառումը կարող է այդ տեսակի հետևանքներ բերի։ Բայց դա էլ գնահատման խնդիր է արդեն։ Նախագահականում չէ, որ ինքը փորձի դրա վրա ապագայի միջ կլինի, թե չէ։ Այս դեպքում ինչ խորհուրդ եք տալիս։ Առնվազն տեսել եք երևի, որ սկսվել է ինչ-որ մի փուլ կոնսուլտացիաներ, տարբեր մարդկանց հանդիպումը, նախագահան տեսնենք, ոնց կավարտվի, ինչ կլինի։ Շատ ուրախ եմ, որ ուրախ հետևում են նախագահականում բոլոր կարծիքներին, դա շատ ձեզ ոգնում է արդեն։ Ի վերջո իր ձեռքում է լինելու, երևի կտեսնենք, թե որ մի ինչ-որ հնդին անելու, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք այստեղ ունենք մեծ խնդիր ապագայի համար, որտեղ ունենք մտցրած մի օղակ, այդպես ասած, ստորագրման համար, որը կարար չլիներել, որտեղ եթե նախագահան ոչ մի օրենք էլ չստորագրեր, ազգային ժողովի նախագահան մի քանի օր հետո կարար ստորագրեր եւ կդառնար օրենք, այս ժամանակ էս ինստիտուտը ինչ-ինչին անի միտված, հա, կամ պետք է համապատասխան ձևով ինչ-որ դրա բովանդակային իմաստի մեջ նոր մշակույթ ձևավորվի եւ դրվի, բայց դա արդեն տեսակ ավելի շատ ապագայի խնդիր է, որ բոլորը միասին կգան, կգիտակցեն, նստեն, հասկանան, որ 1.5 տարի, 2 տարի, 3 տարի է սահմանությունը աշխատելու, որտեղ են բացերը տեսել եւ ամենի կարծիքը հաշվելով իր բանը։ Առնվազն ինքս ուրախ կլնեմ, որ ցանկացած պարագայում այլևս մեր օրենքները ընդունվեն իրավական դաշտի բարելավման համար, ապագայի միտված որ նոր հնարավորությունների ձևավորման խնդիրների համար եւ թույլ չտալու, որ տարբեր իշխանություններ իրար հանդեպ զսման եւ հակակշռման մեջ դիսբալանսի կան։ Այնտեղ պետք է բալանս լինի, որ մենք ունենանք զարգացում, իսկ այդ բալանսի պարագան իմ համար առանձնապես նաեւ այն խնդրմանում, երբ որ լինում են բախումներ, երբ որ լինում են պրոցեսներ, որ բախումային են, ոչ թե անձնական դաշտի, հա, այլ մտքի մեկնաբանությունը։ Ես մեկ-մեկ ուրախանում եմ, որ հենց այդ պարագայում է, որ ժողովրդավարությունը զարգանում, այդ ինստիտուտները իրար ճիշտ ձևով զարգացնում են, հա։ Նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների նման երկրին, որտեղ ժողովրդավարության մասին երբ դժվար չէ, որ մեկ-մեկը կասկածի խնդիր վերևան։ Մենք ունեցել ենք դեպք, որտեղ շատ երկար ժամանակներ, մի անգամ չեմ հիշում, 60 քանի տարվա ընթացքում, մի անգամ գերագույն դատարանը Թրամփի մի հատ ստորագրած հրամանը չեղարկեց, որը այդ ինստիտուտը գոյություն ունի, բայց հենց պատկերացրեք, քանի տարիներ չէր օգտագործվել, իրենք ունեն։ Այդ մի օրվա համար բան է, այնպես որ մենք էլ պետք է հասկանանք, որ շատ ժամանակ նույնիսկ կարող է մեզ պետք են այս բախումային խնդիրները, որտեղ բոլոր բացերը ավելի լավ բան, որտեղ միչև այդ նախկինում էլ էին այդ բանը ասում, տեսեք, քանի ճգնաժամեր եղել, սահմանադրությունը մեզ օգնել է, այդ պետք է ճգնաժամերը լինեն, որ հասկանաս աշխատող սահմանադրությունը, թե ոչ այս գրածու ամեն չէ։ Այն բախումներից պետք չի վախենալ, իրանց պետք է ճիշտ օգտագործել, բայց գիտակցելով, որ իրանք չունես թույլ տաս այնպիսի իրավիճակ, որը ազդելու է քո անվտանգության համար։ Դες ամեն ինչը մի կողմ դրած, այս կառնարկ ինստիտուտներ, բան ես ասում, քաղաքական դաշտի պայքարը մի կողմ դրած, իմ համար ավելի կարևորը մեր երկրի անվտանգության խնդիրը եւ մեր մարտահրավերներն, որը արդեն մեր Պողոսյան անպայման անդրադառնալու ենք մարտահրավերներին, բայց ոչ այդ, հա, դուք նշում եք այդ բախումների մասին, քաղաքական, ինչից նաեւ ուրախանում եք, որ հա ժողովրդավարության մասին է խոսքը։ Քաղաքական բախում, երբ որ ինստիտուտները, այո, բալանսավորման, բայց մեզ մոտ ճիշտ հակառակն է ստացվում, հա, հենց սկսում են այդ բախումները, միանգամից հետքայլ է կատարվում, օրինակ ինչպես Երևանի քաղաքապետարանում Դավիթ Խաշակյանի մի քանի սուր ելույթներից ոանից հետո Լուսավոր Հայաստանը որոշում է հետ կանչել։ Գիտեք, ես օրինակ լսելով դա վերաբերում, հա, այս երևույթին։ Նույնիսկ պետք է ասեմ, վերադառնամ այն խնդրին, որը հաղորդակցման, ին պատկերացման ռազմական հաղորդակցումը ոչ միայն մեր քաղաքական կուսակցությունների, մեր տարբեր ինստիտուտների ամենակաղող տեղն է մեր, հա, նույնը կառավարությանն է վերաբերվում։ Բոլոր իր բարեփոխումներից առաջ այդ հաղորդակցումը ինչն են իրենք իսկապես ուզում անել, այն ճիշտ չի գնում, եւ վեր ասենք ունեցել ենք ժամանակահատված, որ մենք շապատվա մեջ 4-5 հատ տարբեր օրենքների կամ մոտեցումների նախագծերը գնացին, ոնց որ թե պայքարա գնում հայ արմատի հետ, հա, հայկական պատմություն, հայկական լեզու, հայկական չգիտեմ շուտ բանի հետ, եւ բերեց մի հատ իրավիճակի, բայց երբ որ նայում ես, թե ինչ էին ուզում, ես չգիտեմ իրական պատճառը, բայց բացատրվում է, որ նույնիսկ դեպի դրական ենք ուզում
տանենք, չկարացան ճիշտ ձևով բացատրեն, եթե ուզում եք, ուրեմն ներողություն խնդրեիք, ասեք եկեք հիմա մի հատ նորից նստենք, նորից հասկանանք ինչ ենք անում մեկս ուզում, հա։ Եվ նույնը այստեղ է, այս պարագայում, եթե ասենք նայեք, տեղի ունենա մի հատ իրավիճակ, որը բոլորիս մոտ կասկածանում, թե ես ինչ են անում։ Հաջորդ օրը ես լսում եմ նույն Դավիթ Խաժակյանին կամ բոլորի հանրային ասենք շոփանը, որտեղ բոլորը գրած է, որ խնդիրը լրիվ այլ դաշտում է։ Թե ինչի է տեսակի լուծում ընդառվել, ես չհասկացա ի սկզբանե այս հարցի բարձրացման համար, որտեղ ես հուսով եմ, որ իսկապես Դավիթ Խաժակյանը կշարունակի աշխատել, եւ հուսով երեք շատ ուրախ եմ Արամ Սարգսյանին լսելով 24 News-ում, էր անցյալը խոսում, որ կգտնենք լեզու, թե ոնց գնանք առաջ, բայց բոլորը կաշխատեն, եւ իսկապես անդիմության աշխատանքը նույն քաղաքապետարանը միտվածա լինելու այդ կոռուպցիոն ռիսկերի նվազեցման խնդիրներին, իսկ եթե կպարզվի նաև կոռուպցիոն գործընթացներ դրանց բացահայտմանը։ Բացառում եք, որ իշխանության կողմից կշտամբանք եղել է, եւ այսինքն ընդհանրապես այնքանով անդիմադին, իշխանով իշխանությունը թույլ է տալիս։ Որևէ բացառություններ չեմ ցանկանում ասենց բանով անել, բայց ճանաչելով Նիկոլ Փաշինյանին, Ռեդմոն Մարուկյանին, ասեմ, որ ավելի շատ չեմ հավատում, թե պետքա զանգեին իրար ինչ-որ ճնշումային խնդիրների մեջ դրած լինեն, հա, եթե տենց են ուզում առածանեն, ինչ են ազգային ամբիոնից իրար հետ այդպես խոսում կամ հարցազրույցներում բանանում, առնվազն ինձ թվում է տենց պարզ ու պրիմիտիվ չի այդ ամեն ինչը, որ շատ հեշտ լինի այդպես մանիպուլացնել, որովհետև իսկ ինչ չես քանի մեջ չենք ուզում նույն Դավիթ Խաժակյանին լսել, իսկ մարդը լրիվ այլ բան ասում։ Հիմա ինչն է Դավիթը արել, որին հանդեր մենք պետք է անվստահության խնդիր բանանենք, մարդը ի սկզբանե ստանձնել է իր այդ պայքարի գաղափարը ու տանում է այդ պայքարի գաղափարը։ Եկեք նայեք, նորից եմ ասում, իմ պատկերացմամբ ամբողջ խնդիրը նրա մեջ է, որ այ հիմա բոլորը նորից նստեն ու ասեն, ես պետք է ինչ-որ մի հատ տեսլական ներկայացնեմ, ես պետք է իմ ապագա գործողությունների ծրագիրը ներկայացնեմ, ես պետք է իմ ցանկացած կետը նկարագեմ, չգիտեմ, մեկը ասում է օգտագործի պատում բառը, հա, ես պետք է ներկայացնեմ, թե որն է լինելու մեր խնդիրները, եւ եթե դու դա չես ներկայացնում տրամաբանորեն ու ճիշտ բառապաշարով, այդ հաղորդակցումը ճիշտ ձևով չես տալիս, մի էլ մեղադրի ուրիշներին, թե ինչի ամեն մեկ այլ բան մտածած։ Այդ ամեն մարդ մտածելու է իր եղած ձևավորված մտածելակերպով։ Մեր մոտ կա այդ ձևավորված մտածելակերպ, որ նախկիններում սենց ինչ-որ վիճակներից եղել է ճնշումներ էսես բանով։ Բնականաբար, եթե ես պետք է իմանամ, ես պետք է հաշվի առնեմ, որ նախկինում սենց է եղել։ Հիմա եթե ես այսպեսի բան անեմ, լիգիտիմ է եւ իրավական է եւ մոտեցումը եւ արդարացված է, որ շատ մարդիկ պատկերացնելու են հենց այս գործողությունը, ուրեմն ես պետք է իմ խոսքս այլ ձևով կառուցեմ, ես պետք է այլ ձևով ներկայացնեմ մոտեցումը եւ այդ ձև իրավիճակը ներկայացնեմ, աստվածտա որ բոլորը այս իրենց հիմա դասեր են, չէ՞ս, որ մի անգամ նստեն այդ սխալների կամ այդ դասերը, այս անգամ ձեր վրա հույս չեն կարող դնել, չեք կարող հաշտեցնելու։ Դե ես ոնց հասկանում, չկա այսօր խնդիր հաշտեցնելու, չհաշտեցնելու, հա, հույսով եմ որ իրանք ինձ ճանապարհներ անցնելու են, ու ոնց ասեցի, հա, պետք է միշտ մտածել, որ հաշտեցնելն ամենաճիշտ ճանապարհը, հաշտեցնել ինչ խնդրին նպատակին գնալու անելու, ոնց որ թե իմ պատկերացմամբ որևէ հայ մյուս հայի հետ շփվելու պետքա խնդիր չունենա, ինչպես ասել եմ, ես չունեմ յան ազգանունով կամ որևէ մեկով, որ համարում է իրան հայ, այդ տեսակի ճշնամի իմ ճշնամանքս, նորից եմ ասել, այն անվտանգության դաշտը միակատար այլ տեղում է իմ երկրի համար, ոչ թե իմ կողքին։ Իմ հարցը ոչ դուք եք, ոչ միգուցե տեղին կամ անտեղին կամ մտածված կամ չմտածված թուրիմացաբար կամ շուրհասած ասած խոսքն է կամ մեկնաբանության խնդիրն է, մենք ունենք ավելի կարևոր խնդիր, մենք պետք է այդ ամենը չկարողանանք գտնենք իրար այդ հարթենք, համատեղ լուծումներ գտնենք, որտեվ այսօր դրությամ ցանկացած զինվոր, որը կանգնած է առաջնագծում, միակ բանը, որ նաև բացի նայած, որ շատ լավ զենքա ցանկանում, որ իրա ձեռը լինի ամենից աշխատող ֆանտաստիկ սենոր, լավ շորեր եւ այլն, փալյուն հրամանատարներ առողջանենք, նաեւ միացնում է դուրտիկունքը միասնական լինի եւ ամուր, որ ինքն էլ հանգիստ իր ծառայությունը մատուցի, իր հայրենիքի արժեք եւ պաշտպանի մեր հայ երազանքը։
մեր հայ հողը եւ Հայաստանը։ Պարոն Պողոսյան, որպես խորհրդանական երկիր այս 1 տարվա մեջ կայացանք, դուք համարում եք, որ այլևս խորհրդանական ենք։ Նայեք, մենք խորհրդանական ազգային ժողովի աշխատանքը նկատի ունենք, հա։ Մենք խորհրդանական ենք 2017 թվականից։ Այո։ Այնպես որ 1 տարի չի անցել, անցել ենք մի քանի տրանսֆորմացիաների խնդիրները։ Միակ բանը, որը ես իսկապես ընդունում եմ, այս որ այո, մենք ունեցել ենք, մենք բոլոր փոփոխություններով, որոնք այդ 2017-ից բերեց դե 2018, 2018-ի դեկտեմբերից մենք մտել ենք նորից այսօրվա դրությամբ մեր համարադրական նորմալ զարգացման ուղու մեջ, եւ պետքա կարողանանք հարթանալ։ 1 տարվա մեջ ամբողջը արվելա թե ոչ, կարարը ավելի լավը լներ, կարելիա դրա մասին քննարկել, հուսալ, բայց անցել ենք այս ճանապարհը։ Եկեք այս ճանապարհի գնահատականները այնքան ճիշտ հասնենք, շատ քիչա ու ինչքանա, որ երկու հաջորդ տարին ավելին ավելացնենք եւ բարելավենք, որովհետեւ մեկ-մեկ մարդիկ նա ցանկանում են անպայման գնահատես, անուն ասես, չգիտեմ ինչ, վստահ եմ, որ շատերը լավ էլ հասկանում են ամեն մեկ այդ ամենալավագույն գնահատականները կարան իրենք խորհրդական դնել այն օրը, երբ որ իրանք հունվարին գնացին մանդատները վերցրեցին եւ մտան ազգային ժողովի եւ նստեցին այդ աթոռներին, իրենց երազանքները կամ այն ինչ որ իրանք ծրագրավորում են կամ պատկերացնում են, արդյոք իրենք ամբողջովին կատարել են թե ոչ։ Երևի ամեն մեկը կանի ավելի մեծ դետեր, թե ասի, այ այս ինչ բաներ էի ուզում անել, չեմ հասցրել։ Դրա համար հիմա գնահատել այս կոմա գնացել թե ոչ, երևի ներկա սխալ։ Չի կարելի ինստիտուտը այդ տեսակի մակարդակի գնալու։ Ցանկացած ինստիտուտներին նույնն էլ վերաբերում է շատ ժամանակ նախկինների, հա։ Բայց այս պարագայում մենք պետք է հասկանանք, իրենք նաև բաց պետք է լինեն լսելու։ Այ այս է կարևորը, երբ որ շատ ժամանակ մարդիկ սրտացավ խոսք են ասում, միգուցե մի քիչ էմոցիոնալ, մի քիչ քննադատական, միևնույնն է, վերաբերվեք դրան շատ հանգիստ, որովհետև ամեն ասած խոսքի մեջ բացի ամեն ինչից կա նաև ռացիոնալը կամ սպասումը։ Դու պետք է խելոք լինես ոնց քաղաքական գործիչ, հազարավոր ձայներից ընտրես այն ճիշտ ձայնը, որը խոսում է այդ ցավի մասին, երազանքի մասին, ցանկության մասին, եւ դրա հետ միասին կարողանաս հասկանաս, այս հրավերը կկառուցեմ հաջորդը, հետո հաջորդը, հետո հաջորդը, թե բնականաբար ժամանակ կհաջողենք։ Եթե միայն լսելու ենք ավելի շատ միայն անցյալի ու պարզապես փորձելու ասելու իրար մեջ, ասենք, ասենք, հա, ռինգային պայքարով խոսքի մեջ ով հաղթես, դրանից գործը չի փոխվել։ Իսկ մեզ պետք է հետևալը, որ ամեն հաջորդ տարին հանրությունը իրան ավելի ցանկալի զգա Հայաստանում մնալու, արարելու, այստեղ շենացնելու, մի հատ էլ հեռախոսը վերցնի, իր բարեկամների մնացածին ասի, բոլորդ վերադարձեք, որովհետև մենք պետք է հզոր Հայաստան։ Պարոն Պողոսյան, բարեփոխված սահմանադրության համաձայն ազգային ժողովի 7-րդ գումարման խորհրդարանում չպետք է լիներ անկախ պատգամավոր։ Հիմա ունենք անկախ պատգամավոր Արման Բաբաջանյան։ Սա կարգավիճակ է, թե ինչ որ սահմանադրության հետ խնդիր է, որը նախկինում հաշված չի եղել։ Մենք ունեցել ենք նմանատիպ դեպքեր նաև նախկինում էլ, ոչ թե անկախի պարագայում, հա, այլ որտեղ պատգամավորը ֆիկտիվ մնում էր խմբակցության մեջ, բայց բոլորը ասում էին, այնտեղ չէ, որ մարդը հայտարարում էր։ Օրինակ եթե Խաչատուրք Հակոբելյանը հանգիստ կարար դուրս գար, որ դեպի ժամանակ սահմանադրությունը հնարավորություն տալիս է, բայց նայեք նմանատիպ վիճակա, մենք գնում ենք մի խմբակցությունով նույն անուններ, բայց ինքը կարար հանգիստ դուրս գար այլ կուսակցությունից։ Ալիք Արզումանյանը մի օր եկած ասաց, ես էլ այլևս ներ չեմ, բայց ֆիկտիվ մնացել էր խմբակցության անում։ Այդ ֆիկտիվը ինչի եմ ասում, որովհետև ինքը որևէ մի ձևով չփորձեց նրանից հետո շահարկել իր ինչ որ մի բան կտակ, թե չէ։ Նմանատիպ իրավիճակներ կային, որ դրանից հետո, հա, կամ այլ տեղերում, օրինակ էլի էին եղել ինչ որ իրավիճակներ, եւ օրինակ մեկը նշանակված է հանձնաժողովի տեղակալ։ Հիմա այդ նույն պատգամավորը իր խմբակցությունը ծուսա, բայց խմբակցության տեղակալ հանձնաժողովի տեղակալներին նշանակում էր խմբակցությունը։ Հիմա խմբակցությունը նշանակում էր, հետո այդ մարդը դուրս էր գալիս խմբակցությունից, փորձում էին հետ կանչին, չկար հետ կանչի մեխանիզմը։ Հիմա նույնիսկ պարագայում իսկ թեմա այստեղ էլ էս բացը կա, որը ապագայում բոլորը միասին պետք է այս խնդիրը լուծեն, թե ի վերջո սա ոնց է ստացվում, որ այսպես էլ, որ եթե մենք անցնում ենք ու խոսում ենք, որ համամասնական համակարգ է, դա որ սահմանադրությունը ասում է համամասնական է, մեր մոտ է սահմանադրությամբ, որ անկախ պատգամավոր ուղղակի չի կարող լինել խորհրդանան։ Դե այս
բացի խնդիրը կա եւ այս հարցը պետք է իսկապես բոլորը միասին երեք խմբակցություններն էլ եւ ամբողջ ԱԱԿ-ն ազգային ժողովը այդ խնդիրը բարձրացնի, այս հարցին լուծում տա, որովհետեւ նայեք, մի տեսակ ասենք ասում, եթե հիմա այս նմանատիպ իրավիճակը լիներ իշխող խմբակցության մոտ, իրանք այս հարցին օր առաջ կանդրադառնային, եթե ընդդիմադիրումը դե թո տենց մնա, այստեղ այս հարցն է մնա, որ ցանկացած բան, որը ինստիտուտին է վերաբերվում, ես ուրախ կլինեմ, որ այդ դրոպեին ամբողջ ազգային ժողովը, թե ես երբ որ ես ասում եմ ազգային ժողով, ես չեմ հասկանում, մենակ մեկ խմբակցություն, որտեղ այսօր ունենք սենց, հա, մեծ իմքանն է իշխողը եւ իրան կոալիցիայի կարիք չկա, բա կարող է հաջորդ անգամ կոալիցիաներ են լինելու նա համար, որ դառնան իշխողան, ո՞նց են վերաբերվում, դու պետք է շատ ժամանակ կարողանաս ինստիտուցիոնալ մոտեցումը ցուցաբերես, եւ դա ամբողջ ազգային ժողովի ինստիտուտին է, որտեղ երեք խմբակցությունները օր առաջ պետք է նախաձեռնեն այս տեսակի իրավիճակների քննարկումը, դնեն դրա լուծումները, գնան առաջ, տենց ենք այդ դասեր քաղելը, սրանից է գալիս։ Եթե ցանկանում եք, որ անպայման այս հնարավորությունը լինի, ուրեմն ամրագրեք, բանակցեք եւ հաղորդակցվեք, մենք էլ հանրությունը հանգիստ նստի այստեղ, ասի, բայց հիմա ես ո՞նց հասկանամ, ասում եք համամասնականով ընտրվում եք sense, բայց հետո էսի մի կա, հետո էնի կա, հետո էսի կա։ Ուրեմն հաղորդակցեք մեր հետ, որ հանրությունը ապագայում եւ ապագա կուսակցությունները շատ լավ հասկանան իրենց ցուցակները կազմելուց, իրենց հանրը ապագայում ո՞նց է լինելու։ Այս խնդրի քննարկումը պետք է լինի, լուծումը ո՞նն է լինելու, ընտրությունը իրանցն է, հա, իրանք են քննարկելու, հետո իրանք կանան ավելի լայն քննարկում բացային հանրության հետ գնան եւ ապագային նայով մի տեսակետի կա, որը անպայման հիմք կծառայի Հայաստանի նմանատիպ ապագա իրավիճակների զարգացմանը։ Օրինակ, շատ նման մի հատ իրավիճակ ասեմ այլ դաշտից, հա, երբ որ Հայաստանը հետ կանչեց հավքում Յուրի Խաչատուրովի, հա, այս դեպքը, որ բայց ինստիտուցիոնալն է, գլխավոր քարտուղարի իր քվոտայով նշանակված մարդուն ի՞նչ տեղի ունեցավ։ Մի անգամից հաջորդ երկիրը ասաց, բայց մենք չունենք նկարագիր, թե ոնց է հաջորդը գալու, դուք հետ քաշեցիք, ուրեմն ես եմ գալիս։ Եվ հիշում եք, Հայաստան, Բելարուսիա այդ բախումային իրավիճակները ի՞նչ համաձայնվեցինք։ Բայց ինչին ծառայեց։ Ծառայեց նրան, որ քննարկումներ եղավ, մոտեցումներ եղավ ամեն ինչի շուրջ ձևով լուծումների, որի պարագայում ինչ-որ մի ժամանակ նույնիսկ Հայաստանն ու Բելարուսիան վետոյի նման կերավեցին այդ դեպքերը եւ այլն, այնշոր հարաբերություններ էր մամուլում իրար մի քիչ sense կոշտ ու կոպիտ արտահայտությունները մեր մոտից, իրանց մոտից, այս ամենը ինչի համար եմ պատմում, որ միևնույն է քննարկման դաշտերը, որը եկավ լուծման դա, հա, այդ լուծումը հետո հիմք ծառայեց հապկի կառնակարգի մեջ համապատասխան փոփոխությունները լինելու եւ նմանատիպ իրավիճակների համար ձևավորված մոտեցում։ Այդ նմանատիպ իրավիճակները պարտադիր չի հետ կանչելու վլնի։ Մարդ է, չէ՞, ֆիզիկական կյանքը, մի բան պատահեց, սիրտը նավաց, առողջական խնդիրներ ունի, այլևս հնարավոր չի բան անել, ի՞նչ ենք անելու։ Հիմա արդեն իրանք նկարագրել են, միևնույն է, այս երկու տարին եթե Հայաստանին, Հայաստանից է գալու, այս երկու տարին Բելարուսին, այդ Բելարուսից է գալու, եւ այլևս որևէ մեկը չի փորձելու օգտվի, առաջ գնա, հետ գնա, այստեղ էլ նույն մոտեցմամբ մենք պետք է ոչ թե հիմա պարզապես իրար, ինչ ասեն, օգտագործեն ամեն մեկը իր ձևով պետակավորի, այլ շատ ճիշտ կլինի, որ ազգային ժողովի խորհուրդը իմ պատկերացմամբ նախաձեռնի այս տեսակի աշխատանքային մի խմբի ձևավորում, որտեղ այդ հարցը կքննարկվի, կգտնվի լուծում ու կգնան առաջ, որ ապագայում էլ այս նմանատիպ իրավիճակներ բոլորը հասկանան ոնց են անել, որտեղ իսկով ասել, որ վաղը մյուսօրը այս կամ այն խմբակցությունում չլինելու, կամ նույն խմբակցությունում մի քանիսը չեն լինելու, հիմա ասենք ես չգիտեմ ոնց է իրավիճակը լինելու, բայց այս հարցը պետք է դառնա օրենքով կարգավորված բոլորի համար ճիշտ այն խաղի կանոնը, որով հասկանան մարդիկ ոնց գործողություն։ Եվ վերջում ամենակարևորի մասին Արցախի, հա, Բրատիսլավիայում տեղի ունեցած հանդիպումը ցես համար մութ անկյուններ թողեց, թե ամեն ինչ շատ պարզ էր։ Նույն մինչև հիմա քննարկվում է ի վերջո այնտեղ ինչ են խոսել, բանակցություններ թե կոնսուլտացիաներ էր, եւ ի վերջո ԱԳՆ նախարարի ասածը Մադրիդյան սկզբունքների շուրջ էր, թե այլ բաներ ասած։
դու առնվազն իմ հետ երևի հարցազրույցներ եւ կամ ասենք ասեմ իմ մտքերը շատ ժամանակ է Արցախյան հարցի շուրջ լուսաբանելս 2012 թվականի հոկտեմբերի առնվազն 12-ից սկսած, հա, ու տենց միջև 17-ը դեռ չգիտեմ մնացած ժամանակներն էլ միշտ էլի խոսացել։ Միշտ նույն բանն եմ կրկնել։ Ջան, ոնց ուզում եք արեք, միջև Արցախի ներկայացուցիչ Հեծևանի շուրջ նստած չի հարցի մասին խոսակցություն չի լինելու։ Խոսակցություններ ելնելու են հազարավոր տարբեր այլ բաների մասին։ Մարտահրավերային, չգիտեմ, ինչ ուրեմն որտեղ են գնացել հասել, բայց չի լինելու այդ խնդիրը Հայաստանը։ Նույնը ասում է իշխանությունը, բայց գնում է այդ հանդիպումների Պողոսյան։ Դե պետք է գնալ, բայց իսկ ով ասել, որ պետք է երբևէ վախենալ գնալ հանդիպման։ Նայեք, ուզում եք ասեք 3.5 ժամ խոսել ոչինչի մասին։ Ինչու ոչինչի մասին։ 3.5 ժամ խոսացել ենք, մենք ունենք 3 հարիք, որը գտնվում է այսօր Ադրբեջանի բանտերում։ Դրանց հետ վերել է թեմա չի։ Դու ունես խնդիր, Ադրբեջանը ասում է իմն էլ է նման, դու պետք է բացատրես, որ քոնը նման չի, չի կարա քոնը դիտարկվի քո ուզած անկյունից, բայց ես ունեմ խնդիր ու անում եմ։ Այնժան միշտ հիշեք մի բան, ուրեմն բանակցությունների մեջ կա մի հատ այդ տեսակի ճշմարտություն, հա։ Ասում է ի՞նչ է նշանակում ոնց արդյունք բանակցությունների։ Ասում է ցանկացած մեկը պետք է կարողանա այն, քանի որ իր սեփական շահերի 100%-ի բավարարմանը հասնի։ Դիմացինին այն մակարդակին, որ իր համար այդ որոշումը տանելի լինի, թե քանի տոկոսա ինչ չի հետաքրում։ Մնացածներին, ովքեր որ կողքում մեր մթնոլորտն են ստեղծում, մեր շրջապատն է տարբեր երկրները, իրանց համար ոչ թե տանելի, այլ ընդունելի լինի, որ այս վիճակը դուք եք որոշել նորմալ է։ Հիմա այս տեսակետից եթե գանք, բանակցություններում հազարավոր մի այլ խնդիրներ կա, որտեղ մենք ներկայացուցիչը միշտ պետք է հանգիստ մտնի բանակցությունների սեղանին, իր ուզածի 100%-ի շահերին հասնելու, իսկ դիմացինը լավագույնս այդ պարագան պետք է, ասենց ասած, իր համար տանելին գնա հասնի։ Թե դու դա ձևակերպումը ոնց ես տալու, դա արդեն այլ խնդիր է։ Հիմա անվտանգության հարցեր կան քննարկելու նույն ասենք Հայաստանի ու Տաուշի մարզի սահմանների հետ։ Նախճևանի եւ Հայաստանի հետ։ Միջազգային հարթակներում բոլոր այն նախկին պրովոկացիաներով, որ տեղեկատվական պատերազմի դաշտում երբ որ պետք էր ասել, որ ամեն անգամ պայմանավորվում ենք միասնական պետք է հայտարարենք, ինձ այնց առաջացնենք, հետո ուրիշ բաներ ես ամենում։ Լրագրողներին ուղարկել էին այնտեղ, եթե նայում ենք մեր լրագրողները, մեզ տեղեկություն են, չէ՞, տվեք եք տեղեկությունների մշակումը մի փոքր տանենք, հա։ Եկան, ասեցին, պետք էր հայտարարություն ելներ, որը Կասպրչիկի իրանց համար Թիֆլիզում կարդացել է, բոլորը համաձայնվել են, ասել են վաղ առավոտը կլինի, նստել են մեքենաները, նրանք գնացել են Բաքու, մերոնք եկել են Երևան, Էդգարը գնացել է Երևանով Ստեփանակերտ, հայտարարությունը չկա։ Հայտարարությունը չկա, հայտարարությունը չկա։ Ուրեմն մեր լրագրողները հանգիստ ասացին, դա սենց բան էլ ա եղել, բայց չկա։ Հիմա դա քննարկման հարց կարա լինի, որ դուք այս տեսակի միջոցառումները, որոնք մենք պայմանավորվել ենք, որ ինչ-որ չափով ժամանակի ընթացքում կարող են նպաստել իրար մասին ճիշտ տեղեկություններ իմանալ, որը ինչ-որ չափով նաև կնպաստի վստահության մթնոլորտի։ Քանի տարում, միգուցե 100, չգիտեմ, բայց ինչ-որ մի քայլ պետք է անես։ Այս ներս չի, որ մի առաջի քայլից որևէ բան է փոխվելու, հա։ Կարո՞ղ է ոչ մի բան չփոխվի, կարա նույնիսկ դեպի բացասականը տանի, բայց ինչ-որ մի բան պետք է անենք։ Հիմա էտ էին պայմանավորվում, իմ համար այդքան կարևոր չէ։ Հանդիպումից հետո ունեցանք Տավուշի սահմանում լարվածություն, դրանից հետո եղավ Ադրբեջանի ԱԳՆ նախարարի հարցազրույցը, որտեղ նա ասում է, որ փուլային քննարկումներ դուք կարող եք ինձ ասեք, երբ որ Պոմպեոն միտե խոսում է, ինչի համար է խոսում։ Բնականաբար մեզ ինչ որ բան լսացնելու, հասկացնելու։ Մեզ չէ, ամերիկյան շահերը տանում է առաջ։ Թե միայն քեզ լսացնելու չէ, հազար բան։ Երբ որ Մամիձյարով նա խոսում, ինքում շահերն է տանում առաջ։ Իր երկրի բնականաբար։ Բայց ի՞նչ տարբերություն ինքը ինչ է ասելու, ինքը տենց է պատկերացնում։ Իր գաղափարի մեջ գալիս է, այդպես ասենք, հա, Ադրբեջանի շահերը, իմ ինստիտուտի շահերը ու իմ անձնական։ Դու կարող ես իր անձնականը։ Մեր նախարարը մի փոքր հապաղում է այս հարցերում շատ արձագանքելու։ Դա էլ խնդիրը, թե ես ինչ եմ ցանկանում հաղորդակցման իմաստով, հա, որովհետև դա էլ մի հատ այլ կանոն է, եթե դու չես հաղորդակցում այդ
վակումի տարածքը ուրիշն է իր հաղորդակցման լցնում։ Սա մշակույթը, որը նույն ձևի պետք է մերոնք ընկալեն ու ասեն, իսկ ինչի մենք պետք է հապաղենք, մենք պետք է նույնիսկ մենք նախաարձակը լինենք։ Բայց իմ համար որևէ մի բան չէր փոխվի, ես շատ հանգիստ վերաբերվում եմ, ինձ ով զանգում էր, ասում էր Բրատիսլավայում ինչ անել, պատկերացնում որ հիմա չի նա Արցախը ընդեղ է, չէ, ուրեմն հանգիստ նստեք դերները, որևէ մի բան, այն որ ասում է տեղից չի շարժվելու, չի գալու, բացի դրանից, եթե վերցնենք որ Հայաստանը ինքը հայտարարում է ժողովրդական երկիր է, ապա Հայաստանի իշխանությունները ստանձնել են պարտավորություն, որոնք չեն կարա ժողովրդական կանոններով չիրականացնեն։ Երկու բան առանց Արցախի հարցը չեն քննարկելու, հա կարգավիճակը որևէ մի ձևով, եւ երկրորդը չի լինելու մի տարբերակ, որը ես չեմ գաձել այդ ասեմ, կասեք չէ, չի անցնելու, էսի չեն։ Հիմա երրորդ կետն էլ կա, որը պետք է Արցախյան հիմնախնդիրը լուծվի երեք կողմերի ընդունելի տարբերակով, դուք այդ բանաձևը ունեք։ Ես դες բանաձևը ասացի, դու բանակցում ես, որ քո շահերը բավարարեն 100%-ով, դիմացինը իր համար տանելի, մնացածինը հարմարության իմաստով։ Այդ նույն բանաձևը կարամ այլ նախադասությունով ասեմ, ուրիշը ասում է 3-ի համար ընդունելի լինի, եթե ուրիշը չէ, վարչապետն է ասում, վարչապետը տենց է ասում, ուրիշը կրկնում է, դրանից առաջ այդ նույն միտքը այլ ձևով էին ասում, այդ նույն միտքը ասում էին հետևյալով, Արցախը չի լինելու երբևէ Ադրբեջանի կազմում, նույն միտքն է, հանդան տարբեր ձևակերպ, մարդիկ տարբեր են, իրենք սիրում են իրենց բառապաշարով խոսեն, իրենց մոտեցումներով, քաղաքական գործիչներն են, քաղաքական պատմության համար իրենց հետքը թողելով իրենց ձևակերպումներն են օգտագործում։ Հիմա եթե sense նայես, նույն բանակցություններին պետք է գնալ, չգնալ, ես միշտ օգտագործում եմ Քենեդի երթմոնակալության ժամանակ 60 թվականին իր հայտնի խոսքը, ասել է, որ մենք պետք է հասնենք նրան, որ Ամերիկան երբևէ չվախենա բանակցություններից ու Աստված չանի երբևէ բանակցի վախից դրդված։ Ես նույնը մեր համար եմ ասում, Հայաստանը պետք է երբևէ չվախենա բանակցություններից, ու Աստված թող չանի, որ մենք մեր քաղաքականության բերենք մի իրավիճակ, որտեղ գնանք բանակցություններից վախից դրդված։ Հիմա թե ի՞նչ ձևակերպումների խնդիրները, ես հետո փորձում եմ ծզդնեմ ես կողմ, ասեմ, լավ, ի՞նչ է իմ կյանքում կատարվելու, իմ կյանքում կատարվելու է այն, ինչ որ 2020 թվականին առնվազն նշված է մեր 2020 թվականի Հայաստանի Հանրապետության բյուջեում, կան դե ռազմական ծախսեր, կան դե բարելավումներ, կան դե ինժեներական աշխատանքներ, կան դե զինամթերքերում, կան դե ռազմական արդյունաբերության համար գումարներ դրած, մենք տեսնում ենք, որ մարդիկ գնում են եւ կադրեր ենք տեսնում, որ օրինակ առաջի գծում ջուր են քաշում, այդ ջուր են քաշում այդ առաջնագիծը, ինչի՞ համար, որ հետո ի՞նչ անեն։ Դե ուզում եմ ասեմ, պարզապես բանը, նույնը Ադրբեջանին է վերաբերվում, նույն ձև, երբ որ Ադրբեջանին եմ ես գնահատում, ասում եմ, հլը մի հատ իրանց բյուջեն բերեք ստեղ, ինչ չի հետաքրում Մամիձյարով ընդ է ինչ ասել, եկեք ստեղ նայք նայք, որտև Մամիձյարով այսօր մի հատ իրավիճակի մեջ է, որտեղ ինքը 2004 թվականից լինելով արտաքին գործերի նախարար, երեք նախարար է մեր կողմից փոխվել ինքը նույնը լինելով, եւ մենք տեսնում ենք, որ տեղի ունենում սերնդափոխության նման նաեւ պրոցես կամ իշխանության մեջով կլանների վերաձևում, Մամեդյարը այսօր փորձում է իրան տեղ գտնի, ի՞նչ է անելու դրանից հետո, պետք ուզում է մարդելի նախարար մնա, աշխատի, ո՞նց բացատրի, ինչի է իր հարցազրույցը ռուսեր են տալիս, եթե իրանք որևէ խոսք իրենց լեզվով են ասում, ո՞նց իրանց նախագահան կամ ինչ-որ բան, հլը թարգմանությունների մեջ հասկանում են, որ կարելի է նաև ինչ-որ բան ասել իրանց համար, բայց ինքը հատուկ ռուսերեն են ասում, ուրեմն իմ համար բարական հետևելն է, սա մեսիջա եւ իմ իշխանությանս, եւ փորձեմ հարվածեմ Զորաբ Նացականյանին եւ հայերի ներքին կյանքի մեջ այնպես խառնեմ, որ իրանք հաջորդ օրը մենակի մասին խոսան վախով դրդված, հա մեսիջա միջազգային հանրություն եւ հատկապես ռուսական կողմի համար, որ մենք ձեր հետ պատրաստ ենք քայլելու բանանելով, բայց ես քանի մեջ իմ համար ամենակարևոր բանը, նայեք տեսեք ես ինչ պուպուշիկ նախարար եմ, որը Համոսկանյանին եմ կարացել նեղը գցեմ, Համեդի Նալբանդյանին եմ միայն Վարնաբանդյանին միշտ գցել, համել հետ դե Զորիկին ամեն օր գցում եմ ու գցում եմ, էլի չեք տենում ինչեր եմ անում, իրա խոսքի մեջ ասելով հազար ու մի բան է, բայց տեղեկատվական պատերազմի ժամանակ չէր ասվել որևէ մի բան, որից մասին մենք չգիտենք, երբ Ադրբեջանը որևէ մի իմաստով կանար, եկամ այդ մեկ օր առաջ հրապարակել, որ ես կզարմանայի, որ չհրապարակեր,
Ու եղել են մարդիկ, որ երեսին դա միջև գնալը, ասել եմ, անելու է այս տեսակի բաներ։ Չզարմանաք, այս է մոտեցումը իրանց, ու լինելու է դա, ոչ թե իմանալով, այո, պարզապես 94-ից դենց հալ։ Արմեն Պապիկյանը երբ որ ասում է, նույնիսկ մի ամիս առաջ էլ են նմանատիպ շրջանառը, ես ասում եմ, ինչի վրա է զարմանում։ Մարդիկ, որոնք 2016 թվականին Վիեննա ու Սանկտպետերբուրգից հետո ճնշումների ձենթարկելուց ստանձնեցին պարտավորություն, հա, որ դա ինչ-որ բաներ կանենք, բայց չէին ուզում, ջան, նայեց հետո 7 անգամ ԵԱԿ-ի ֆինանսական բանը, բաժինը հավաքվել է, որ տեվ եղել է երկիրով, որ պատրաստ է եղել ֆինանսներ հատկացնի Կասպրչիկի գրասենյակի ընդլայնման համար, պետք է հաստատեին, որ ԵԱԿ-ի բյուջեն հաստատվեր, որ ինքը կարողանար դա անել, ասում միակ երկիրը, որ վետո է դրել դրա վրա, Ադրբեջանն է։ Արժեք սրա մասին հաղորդակցել ամենուր, որ հայերի մոտ այդ տպավորությունը լինի։ Այո, արժեք, եւ պետք է արվեր, եւ պետք է արվեր ոչ թե Թևան Պողոսյանի շուրթերով, ամեն անգամ որտեւ իմանում էր սրա մասին, այլ պետք էր երևի այդ ժամանակ պետական պատասխանատուն դրա մասին ասել, եւ չնայած մենակ ամենավերջում մի անգամ Էդվարդ Նալբանդյանը սրան անդրադարձի նման ինչ-որ մի բան է կատարել, բայց պետք է ասենք Ադրբեջանը որևէ մի բան չի փոխել։ Զորակմնացականի վարչապետն էին մոռացել նաեւ Սանկտպետերբուրգի Վիեննայի պայմանագրի մասին, եւ տեղական ժողովրդի դա ձևակերպում է, չէ՞, այդ անվանման հետ կապված։ Հիմա այս բովանդակությունը հետաքրում։ Ոնց որ դες վերջը էլի ԱԳՆ-ի մամլոխոսնակը ասած գլխավորը բովանդակության է նայ, ձևակերպումը որը կլինի այդքան էլ կարևոր չի, որովհետև բովանդակությամբ ենք ապրում։ Հիմա նորից ասում, ոնց Հայաստանի բյուջեն է նայում բովանդակությամբ, ոնց է Ադրբեջան 20%-ով ընդլայնելա, ասել է որ Ռուսաստանը ձենք ուզինամթերք է ասել։ Ես ինձ պետք է այս օրադրությամբ ամբողջովին իմ ուշադրությունս անվտանգության տեսակետ աշխատեմ նաև Ռուսաստանից հասկանալու այդ ինչ զինատեսակներ են իրանք այնտեղից փորձելու ձեռք բերեն, ինչ բերեն, ոնց անեն, իմ անվտանգությունը սա պահովելու խնդրին, որ ես ուժերի բալանսը չընկնի, իմ իրական առաջնահերթությունը դա է։ Իսկ ինքն է մեկ անգամ եւս աշխարհին ապացուցեց եւ բոլորին, որ միևնույն է, իմ ցանկությունս ռազմական լուծումն է, ես այդ քաղաքական որոշումը կայացրել եմ։ Դե համար ես բանակցային բանը ընդհանրապես մի քիչ ձեզ սենց ադալժենիա բառել, չգիտեմ, սենց մի ձեզ սենց բանանեմ, դե լավ կգամ, դե լավ կխոսամ, դե լավ թող երկու լրագրող ելնեն կան ըստեղ բանը, մեկը մենք տպելու ենք, այն ինչ որ ուզենելու ենք տպենք։ Ես ունեք վստահ չեմ, չէ՞, որ ադրբեջանցիները երեք լրագրողները, որոնք եկել էին այստեղ, այցելել էին Հայաստանը եւ Արցախը գնալու զգը գալու, եթե նույնիսկ իրաց տեքստերը համապատասխանում են դրան, ինչ որ իրան գրել են, իրական զգացողություններ են չասում, բայց երբ մարդը ինչ որ զգացողություն ունի, մի քիչ է գրում, այն երբ խմբագիրն է վրայից աշխատել կամ իրաց տեքստերը նույնիսկ միջև իրաց գալն էին արդեն պատրաստված եղել, այսօրվա ինտերնետի դարում էլ այդ պատկերները ստանալ, ֆոտոշոփեր էլ անել, եւ Շուշինա բոլորը ֆանտաստիկ պատկերներով գոյություն ունի, եւ շատ ու շատ այլ ճանապարհներ կան, այն հանգիստ մի հատ ուրիշտեից վերցնեն, բայց այնուամենայնիվ եթե նույնիսկ իրանցն է եղել, դա միևնույնն է եղել է տեղեկատվական պատերազմի դաշտից, այդ երկիրը մեզ ասում է՝ դուք մեր ճշնամին եք, մենք փորձում ենք դիվանագիտորեն ասենք հակառակորդ, բայց հասկանում եք, չէ՞, որ այդ մարդը խոսում է Զանգեզուրի մասին, Երևանի մասին, որ հայերը բոլորը իր ճշնամիներն են, որ ընդհանրապես պետք է բոլորը այդտեղ հայերը քոչորեն իրենց պետք է ազատվել, դրան նպատակները պետք է հասկանանք։ Մենք էլ փթողում ենք ու սկսում ենք իրար մեջ քաղաքական բան ասել։ Բա գիտեիք, նախկինները ասել են մենք պատրաստ ենք սենց մի բան հանձնելու։ Ապա ջան, եթե էդ էր ու բանակցությունը Սեղանին այդ թուղթը մերժում է Ադրբեջանը, ինքդ քեզ հարց կտաս, այ ցավը տանեմ, այդ ո՞նց ա եղել, եկել են 5-ի տեղակ 7 են ասել, դու մերժել ես, այ ստեղ ուրեմն մի բան են չի, չէ՞։ Դրա համար պետք է հասկանանք, այս արգումենտը հանենք, այս արգումենտը շատ ծիծաղալի քաղաքական է։ Ես չեմ հատում, որ երևի որևէ Հայաստանի ղեկավար, որը փորձել է հայկական շահերը զիջի, մարտավարական իմաստով փորձել է անել, որովհետև իրանց խոսքը մի քիչ այլ ձևով անցալում իմ ոքոնը հրաժարվում է։ Իրանք երբ որ մի բան են խոսում, հետո Մինսկի խմբի համանախագաններն են նստում, ասում են, ես ինչ եք արել։ Մենք ես ու դու ամեն օր ասում ենք Արցախն ու Հայաստանը մեկ Հայաստանս, դե չգիտեմ ինչեր են ասում, ոչ մեկ չի անդրադառնալու դրան, բայց այսօրվա ցանկացած վարչապետի կամ արտգործնախարարի ասած խոսքը միանգամից օգտագործվելու է, օգտագործվելու է ինչ տեսակետից, իրանց երկրների շահերից։ Լավրովը կարա օգտագործի դրան ինչքան որ պետք է Ռուսաստանի շահից այդ րոպեին,
Հետո պետք է լինի գաստեղ ասի, դե դուք սա ճիշտ եք ասել։ Չոր, եկավ ստե մի տեսակ բացատրեց, որ Հայաստանը ինչ ասելա ճիշտ ասել։ Բայց ընդհանրապես դրանից 3 շաբաթ առաջ Հայաստանի վրա ինչ ասես իրենց Վալդայի այդ ակումբի ժողովի ժամանակ ասում էր, կամ նույն Ալիևի ինչ ասեց, ես ինչ ես խոսում։ Այստեղ պետք է հասկանանք, իր այդ շահ այդ րոպեին դա էր պահանջում։ Ինքը տենց ասաց, վաղը փոխելու է, շահը միանգամից ուրիշ ձև ասելու։ Նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների ազդեցություն, նույն Ֆրանսիայի ազդեցություն, նույն Ադրբեջանի, իրանց տեսակետները, իրանց շահերն են։ Այստեղ է գալիս այն գլխավոր խնդիրը, որ ես միշտ ասել եմ, մեզ պետք է զարգացնել տեղեկատվական դիմադրողականության խնդիրը։ Մեր հասարակության հետ պետք է այդ աշխատանքը համապատասխան ձևով տարվի, մենք պետք է կարողանանք սցենարների պլանավորմամբ սկսել մեր կյանքը ձևավորելու ապրել և կարողանանք այդ ռազմական հաղորդակցումը ճիշտ անենք։ Առանց սրան ցանկացած պարագայում ուրիշները ստանալու են այդ հիբրիդային հնարավորությունը տեղեկատվական դաշտում մեզ, այն որ ասում է ճնշում գործադրել մեր վրա, հետո գործողությամբ են գնալու։ Հիմա գործողություններին պատրաստ ենք, հա, նույն Տաուշի շրջանի գաղափարը, որ ուզում եք ասեք, երևի գալիս էր հենց նրանից, որ Ադրբեջանը ասում էր, «Արա, ախպեր, սպասի մի քիչ ճնշեմ, մի քիչ ճնշեմ, մի քիչ»։ Տեսելա չէ տեղեկատվական չնճշեց, որոշեցին քաղաքականության գա։ Ու տեսա, որ մերոնք պատրաստ էին։ Շատ էլ ավելի լավ ջարդ տվեցին, սուս արեցին եւ նրանց հետո ոնց որ բան չի կրկնվել, չէ՞, չենք լսել, որ իր այդ էլ։ Նոր տարվա շեմին գալուց կամ ցանկացած հայկական տոնի կամ հիշատակի օր գալուց Ադրբեջանը միշտ ցանկանում է սրի իրավիճակը։ Հիմա մենք նոր տարվա շեմ մոտենալով մենք պետք է գիտակցենք, որ Ադրբեջանը այդ իրավարկագիծը չի կրկնելու, եթե մեր կողմը մի ձևով բացատրի, որ մենք զգոնենք ու հասնենք։ Զգոնն ու բանը բացատրել, դա նաև մեր միասնության կոչերն են։ Այնչքան շատ հիմա բոլորը խոսան միասնական ենք, ոչ թե իրար այստեղ խոսքով բսկտենք կամ իրականության մեջ բսկտենք, իրավիճակը ցույց տանք, այնքան իրանք չեն էլ փորձելու անել, որտեղ հասկանալու են, պատրաստ են պատասխանել ավելի ցավալի է լինելու։ Էս էլ է մեր անվտանգության երաշխիքներից մեկ ամենագլխավորը։ Այն, նորից եմ ասում, իմ պատկերացմամբ Ադրբեջանում քաղաքական որոշումը, որ ռազմական մեխանիզմներով կայացված է եւ շուտվանից է կայացված, պարզապես կա, ասենց մի բան, ամեն օր հաշվարկում եմ, այս օրը, այդ օրը, թե այն օրն է։ Ու չեն նայելու բանակցությունների օրը, այդ օրը, չբանակցությունների օրը, այդ օրը։ Նրան ջան, այստեղ էի ուզում ասել, որ մենք իրականում մեր խնդիրները եւ անվտանգության եւ առաջնահերթության պետք է գիտակցենք, հա, որ ոնց է աշխատելու, պատրաստելով եւ նպաստելով առաջնագծում, որ միջ զգոնությունը լինի, մենք նաեւ ներքին հասարակության մեջ մեր այդ միասնականության զգոնությունը պետք է պահենք, ոչ թե հենց մի փոքր բանից սկսենք իրար վրա մեղադրելն ու քաղաքական այդ բզկտոցը իրար դեմ։ Այն հասկանանք, որ թիրախը ուրիշ տեղ է եւ կարող է հենց հատուկ են տենց արել, որ մենք թուլանանք, թուլ չտանք, մենք ինքներս մեզ թուլացնենք, ավելի խելոք լինենք։ Միշտ նենց անենք, որ երբ որ ոնց ասացին, այս բանը ցույց տալուց բոլոր աշխարհը բաժակ հասկանա, ես ուզում եմ, որ մենք հասնենք նա, որ եթե այս բաժակը ցույց տան, բոլորը հասկանան հայկական բաժակը, ոչ թե ադրբեջանական։ Բարի ցանկություններ ունեք, պարոն Պողոսյան, բայց ասում եմ, հատիկները կտրել եւ այլն եւ այլն, ու դրանից հետո ասում ատելության խոսքը, խոսքի դեմ պետք է պայքարել։ Դե շատ լավ է, ուրեմն թող պայքարեն։ Դե որը կպայքարեն, մարդիկ էլ կասեն, բա հիմա այդ խոսքը ոնց ասենք։ Հիմա եթե դուք ձեզ թույլ եք տվել այդ խոսքը ասելու, դա եթե ես ասեմ մեկին, դա ընկալվելու ատելության խոսք է, չէ՞, որոշման կգան եւ կթարգեն։ Բայց ես եկեք այդ, ասում եմ, ով ինչ խոսք ասում է, թող իր հետ իր ասենց ասած երկխոսության մեջ է այդ հարցը լուծեն։ Իմ պատկերացումը սենա, որ ես դեպ բարի չեմ, ես շատ իրականության մեջ ավելի խիստ եւ մի քիչ ավելի երևի դաժան ապագան եմ փորձում նկարագրել։ Մենք ամեն օր այնքան պետք է իրար սիրենք, միասնական աշխատենք, անցնենք դժվարություններով, զրկանքներով, բոլորս գիտակցենք, որ պետք է տանը նենց դաստիարակենք մեր բալիկներին դպրոցներում, համասարանը, որտեղ երբևէ չհոգնեն, չթուլանան, չծուլանան, գան եւ շենացնեն Հայաստանը եւ ամրապնդեն, եւ դա հեշտ չի լինելու, բայց դրա օրինակներն էլ կան զարգացած երկրների, այլ չասեմ Իսրայել կամ Շվեյցարիա կամ շատ այլ երկրներ, որոնց նույնիսկ պատմության մեջ ավելի երկար տևում է, հա, կոնֆլիկտային բանը։ Մեր ընդամենը 101 տարի է 18 թվականից սկսել է տարբեր տրանսֆորմացիաներով գալիս,
կարող է մի 100 էլ 200 300 տարել է պահանջելու կամ չգիտեմ երբ, բայց մենք պետք է դրան պատրաստվենք, այնպես որ խոսքիս մեջ այդ ասածը դա պարզապես բարիություն չի, այ դա այն է, որ մենք բոլորս գիտակցենք, որ շնորհակալություն ասելով բոլոր այն մարդկանց, ովքեր որ 18-ից 20 թվականը ձևավորեցին Հայաստանի Հանրապետությանը, ինչի վրա մենք նորից շնորհակալություն պետք է հայտնենք ամբողջ սովետական ժամանակահատվածին, որտեղ թույլ չտվեցին, որ պակասի և հակառակ ինֆրաստրուկտուրաներով, տնտեսությունով, ինչ-որ բաներով, գիտական ամենով զարգացրեցին, շնորհակալություն հայտնենք բոլոր այն մարդկանց, ովքեր որ 91-ից հետո սկսած մեծացրեցին, նաև մեր ընկալման մեջ Հայաստանը, հա, Հայաստանի Հանրապետությունն ու Արցախ Հանրապետությունը, և ամեն հաջորդ այսպես բանը, որտեղ մենք ենք ճանապարհ ընտրել ժողովրդական ժամանակ, ժամանակ իշխանություն, անենք այն, որ ամեն անգամ իշխանությունը փոխանցելով, փոխանցենք նաև այն Հայաստանը, որի վրա մի բան ավելա, մի բան ավելի ուժեղ է, և հաջորդը պետք է աշխատի, այդ ավելի ուժեղացնի ու ուժեղացնի։ Եվ ամփոփելով զրույցը 2020-ից ինչ ակնկալիքներ ունեք, մասնավորապես նաև Արցախի, հա, նախագահական ընտրություններ են սպասվում, ինչ մտահոգություններ կան և ինչ անակնկալներ է սպասվում 2020-ին ձեր գնահատմամբ։ Նայեք, դա էլ է շատ հետաքրքիր, Արցախցին է ընտրելու, նրի թեկնածուներ… Այո, բայց Վիտալի Բալասանյանն ասում է, որ հայաստանյան իշխանությունները փորձում են, այսպես ասած, խառնվել Արցախի ներքին գործերին։ Ինչ չի, որ առաջի անգամ է եղել դա, հա, կամ նախկինում չի եղել նմանատիպ բան, հիմա Հայաստանի իշխանությունը պետք է ցուստան, որ չեն խառնվում, որտեղ դա են խոստացել, և արցախցին ինքը պետք է գիտակցի, որ ինքն է ընտրություններ անելու, թե Արցախի տարբեր քաղաքական թեկնածուները ինչ խոսք են դնելու, դրա գնահատողը արցախցին անելու, բայց արցախցին են նայելու, գնահատելու է ոնց, տեսնելու է, ոչ մի նայազդեցություն չի եղել, իսկ մեկը հադրամասին է խոսալու, իրա գնահատական ասելու է, չէ՞, որ դու ազնիվ ես, թե չէ, եկեք չմիջամտենք արցախցու ընտրության վրա ներազդելու, ի վերջո մենք պետք է մի բան գիտակցենք, ամբողջ հայկական լրատվական դաշտը դա նաև Արցախի լրատվական դաշտն է, Արցախում լրատվականները շատ չեն, Արցախ պրեսն է, գիտեմ, հանրայինը, միգուցե եւ ռադիոյը, բանը, եւ ամբողջ մեծամասնությամբ կամ ամբողջ օրը արցախցիները նույն ձևին նաև են հայկական լրատվական դաշտը։ Մի խոսքով, եթե Արցախում ինչ-որ բան լինի, ուրեմն լրագրողներն են մեղավոր, ինչպես Օդվեյդոն Մարոկյանն է ասում վերջերս մեղադրով։ Նայ, դուք իշխոր մի բան ձեր վրա եք միանգամից վերցնում, որ իմ դուրս չի գալիս։ Չի գալիս այն իմաստով, որ մարդ իրա վրա է վերցնում միանգամից, եթե ինքը դրան նպաստել է։ Եկեք մի նպաստեք, այ արեք հետեւյալը, ոնց անեմ, որ ինձ չմեղադրեն ապագայում այս բանին, դրա համար ես ինչ եմ անելու, իմ խնդիրս լրատվություն տանն է, ես ուրեմն պետք է բոլոր լրատվությունները տամ, բոլոր թեկնածուները հետ պետք է ասեմ, և պետք է իմ հաղորդումների մեջ թույլ չտամ դիսբալանս, որ մեկին կա, մեկինը չկա և այլն, ես պետք է չմտնեմ ներ իրանց կյանքի մեջ, դա իրանց խնդիրն է, ես պետք է պարզապես հնարություն տամ, որ իրանք իրանց խոսքը ասեն, եթե դա հնարություն է տալիս, կամ այստեղ մեր ասած խոսքերը այնտեղ չընկալվեն այս կամ այն թեկնածուի կոմից, այն էլ չասեմ Հայաստանի պետական ասենց մակարդակի երաշխավորում, ոնց պետք է քո խոսքը համապատասխան լինի, ստեղ գալիս այն բանով, որ տեքստերը, խոսքերը և հարցի ձևակերպումները ձեր դաշտի մեջին, հա, պետք է նենց լինեն թույլ չտան, որ առնվազն մեղադրանքը ձեր վրա լինի, քաղաքական գործունեությունը պետք է նպաստեն, աշխատեն, որ իրանց ասած խոսքը չփորձի ներազդեցության ունենա այնտեղի համար, որտեվ Հայաստանը այլ խնդիր ունի։ Վտանգավոր միտում տեսնում եք այս առումով, պարոն Պողոսյան։ Մենք ունեցել ենք ինչ-որ չափով մի տեսակի դիսբալանսային բանը, որ կային թեկնածուներ, որոնք արդեն հնարություն են ունեցել գալ հարցազրույցներ տալ, մնացածը չկա, երբ որ ինձ հարցրել են, ասել եմ, իսկ ինչի դժվարը, թե գնալ Արցախում այդ մարդկանց հանդիպել, եթե այդ մի թեկնածուի մոտ չի ստացվում, դուք գնացեք այնտեղ։ Գնացիք օրինակ, երբ որ վարչապետը գնում է եւ հանդիպում թեկնածուներից մի հատվածին ընդամենը։ Հիմա նորից եմ ասում, դուք ինձ հարցնում եք մի բանի մասին, ինչ որ տեղի ա ունեցել բան անելով, ես չգիտեմ, դա հետո դաշնակցության ներկայացուցիչը մեկնաբանեց, որ դա չի եղել մեկ թեկնածուների հետ, ա եղել ա ազգային ժողովի քաղաքական ուժերի հետ, որտեղ ընտրությունները ոչ միայն նախագահի համար են, այլ նաև ազգային ժողովի համար են, բայց ինչ էս մեկը չեք ամեն օր շեշտում, այստեղ է դա դառնում, ընտրովի տեղեկություն մի շեշտեք, ասեք, նայեք, այս դեպքը մի խումբը սենց ա նկարագրել, մյուս խումբը սենց ա նկարագրել, մի խումբը սենց ա, ձեր կարծիքը ո՞րն ա, Թևան Պողոսյանը կարա ասի,
Բայց երբ որ ինձ փորձում են ներկայացնել միայն մեկ խմբի նկարագիրը, այն մյուսը չմոռանալով, բայց ես իմանալով, ես ստիպված եմ լինել պատասխանը այսպես ասեմ. Ես ընդունում եմ, որ դաշնակցության ներկայացուցիչը ասել է, որ այդ հանդիպումը եղել է ազգային ժողովի խմբակցությունների հետ, որովհետև լինելու է նույն օրը ազգային ժողովը, ուստեղ մեկ անգամ եւս շատ շեշտելու եմ. Ահա որ կարևոր է, որ բոլորս գիտակցենք, որ իսկապես Արցախում ընտրությունների օրը լինելու է նույն օրը, երբ որ Արցախցին մտնելու է ընտրական խցիկ, այ ցենյակը։ Ինքը մեկ թղթով ընտրելու է նախագահին, որը հետո գործադիր իշխանությունն է ձևավորելու։ Մեր պատկերացմամբ, հա, ինչը նշանակում է, ինչ եմ գործադիրը շեշտում։ Որտեւ ինձ հետաքրքիր է, որ արդեն ստեղ, երբ որ նախագահի տեխնացուները գնան գրանցվեն ու գան քարոզանեն, բոլորը փորձեն ծրագրային դաշտի մեջ մնան եւ ասեն, իղբայր, ինձ մի հատ ներկայացի, ովքեր են ելնելու քո նախարարները։ Ովքեր են ելնելու կամ իղբայր ասելով հիմա մի հատ կին տեխնացուներ ենք ունենալու, ուրեմն լավ ցած ասենք։ Մեր ապագա կամ քվեի համար պայքարող մեր տեխնացու, ովքեր են ձեր նախարարները, ով որն է ձեր ծրագիրը, ինչ է կանելու, որ ոլորտում ինչ փոփոխություններ է կանելու, որտեվ ես չեմ պատկերացնում, օրինակ այնտեղ գնահատում Արցախի հարցում ցած լուծելու դա բոլորի համար դա նույնն է։ Կան մի քանի հարցեր, որոնք Արցախում ընդհանրապես նախընտրական ժամանակ քննարկելու երևի նույնիսկ մեծ բան չկա, որովը մեկը չի պատրաստվում, որովը ժիտիչումների Արցախի հարցը իրենց բարագայում լրակատար այլ թեմա է, անվտանգության խնդիրների հանդեպ որևէ զիջումների ոչ մեկ չի պատրաստվում գնա եւ Հայաստան-Արցախ համագործակցության հանդեպ որևէ մեկը չի գնում ինչ-որ այլ մտեցումներ։ Մնացած խնդիրները քաղաքական դաշտի ձևավորման, չգիտեմ, կրթական, սոցիալական, առողջապահական, տնտեսական եւ այլ հարցերի մասին կարան տարբեր մտեցումներ ունենան եւ հարցերը կիմացեք, տեսեք որն է ցես կարևոր յուրատեսություն։ Բայց այդ նույն օրը այդ նույն մարդը միջև այդ նաև պետք է լսած լինի, որոնք ով եւ իր նախն պատվությունը ձևավորվի, թե ովքեր են իր պատկերացմամբ լինելու օրենսդիր իշխանությունը, որը հակակաշռելու է նույն ձևի այս գործադրին, հա, պետք է այդ մի խնդիր ունենան։ Եվ այս օրենսդիրը այլ թեմաների մասին է խոսալու։ Էլի նույն ձևի ասենք, ովքեր են իմ թիմը, բայց ովքեր են դառնալու պատգամավորներ։ Պատկերացնում են իրենք այնպես պատգամավորներ, թե չեն պատկերացնում, վստահում են, թե չեն վստահում։ Եվ մենք պետք է գիտակցենք, որ սա նույն օրն է տեղի ունենալու։ Ինչ նշանակում է տարբեր բաներով անելու։ Կարող են քաղաքական ուժերը լինեն մեկ տեխնացու նախագահի պաշտպանում, բայց կարող է քաղաքական ուժերը լինեն, որ իրենց սեփականներով են գնում։ Հետո որ գան ազգային ժողով ու այլ ռասկլա ձևավորեն, հենց դե ոնց են որոշելու, դառնում են անդիմություն, թե դառնում են իշխանություն։ Այնտեղ լիակատար նախագահական համակարգ է եւ այս մի պարագայում նպաստեք գիտակցության բերեք օրինակ արցախցիներին, թե դուք գիտակցել եք այսօրը, որովհետեւ նույն ձևի չեմ զարմանում, որ ստերեոտիպային շատ ժամանակ արցախցիները պարզապես հասկանում են, որ իրենք ընտրում են նախագահները առանց բանանելու, որ իրան հակակաշռող իմաստով պետք է ուժեղ խորհրդարան ունենա, եթե ինքը ուզում է զարգացում նաև իր պատկերացման մեջ ամենաուժեղ տեխնացուին, պետք է ամենաուժեղ օրենսդիր իշխանությունը նույն ձևավորվի այս կողմին։ Դե պետք է ուրեմն այս բաները հարցնել, թեման փոխեք ձեր գաղափարի, որ ներազդման խնդիրը չլինի, որ պարզապես արցախցին շնորհակալ լինի Արցախի բնակչությունը, ովքեր որ մասնակցել, շնորհակալ լինեն Հայաստանի լրատվական դաշտին, որոնք օգնեց իրենց ընտրության համար ավելի գիտակցված որոշման իմաստով մտնելու եւ այդ օրը գիտակցելու, բացի դրանից ներկայացնելու իրենց խնդիրը միջազգային աշխարհին։ Կարողանալու են առանց ցնցումների անցկացնել այս։ Ես հուսով եմ, որ կարողանալու են, որովհետեւ իսկ չեն գիտակցում, որ ցանկացած ցնցում դա անվտանգության խնդիրն է։ Ինչ ասացի, մեր համար մեկ հարց անվտանգությունն է, մոռացա։ Եթե նույնիսկ դեից փորձեն ներազդեն, արցախցինը չի թողելու առնվազն իր դաշտի մեջ, հա, բայց դա պետք է մենք մի խնդիր հասկանանք, արցախյան ընտրությունները կարող է այդ ու մի հատ է դառնություն ստե թողել, արցախցին իր ընտրությունը անի մանանի, բայց դառնությունը ստե մնա, ես էլ եմ խնդիր, որ մենք հասկանանք, որ այդ ջան, մենք պետք է նենց անենք, որ մենք ցույց տանք, եթե խոսք ենք տալիս ընտրությունը արցախցուննա, մենք պատրաստ ենք աշխատել բոլոր իշխանությունների հետ, ովքեր որ լինելեն ու որ արցախցին են, ուրիշին վարկագծով հենց այսօր բանից եմ ցույց տալու, որ բոլորը ոնց տեխնացում ենք հավասար իրավիճակ եւ որևէ ձեւի չեմ խառնում, բոլորից նույն ձեւի լուսաբանում եմ, բոլորի հավասար ձեւի նույն հարցերը տալիս եմ,
բոլորի տես մասով խոսում եմ, որ ին վրա դաշտը չլինի եւ իսկապես ում որ արծացին կամ թրի դրանել լինել վա մեր աշխատող բանը, բայց այն որ շատերը կանան մտածեն ներազման մասին, եղել է չէ այդ բանը 91-92 թվականներին դաշնակցություն չէ իշխանության, բայց հետո ինչ եղավ, ասես ներազդեցությունների ժամանակներ եղել են եւ արծացիներին պետք է դոպը մեկ հիշացնել են հին ժամանակները, հակառակ այս թեմայից են կոմանցակ սկսեք ձեր նախընտրական ծրագրերը ներկայացնել, թողի գիտակցված որոշում լինի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։Սիրում ենք այս գարեջուրը։